Ողջույն սիրելի սովորողներ, շարունակում ենք տեսադասերի պատրաստումը, այսօրվա մեր տեսադասի թեման է խառը թվերի համեմատում։ Ինչպես բնական թվերը, կոտորակային թվերը, խառը թվերը նույնպես կարող ենք իրար հետ համեմատել։ Բավական է ընդհանրապես խառը թիվը ներկасնենք սովորական կոտորակի տեսքով։ Բայց, որպեսզի մենք լրացուցիչ քայլ չկատարենք խառը թիվը ներկасնենք սովորական կոտորակի տեսքով, կարող ենք համեմատել հետևյալ կերպ։ Օրինակ, եթե ունենք երկու խառը թիվ, որոնց ամբողջ մասերը տարբեր են 3/8 եւ 5/7/10, ապա այս դեպքում առաջին հերթին համեմատում ենք նրանց ամբողջ մասերը, քանի որ 6-ը մեծ է 5-ից, ուրեմն 6/3/8-ն էլ մեծ է 5/7/10-ից։ Մի եւս մեկ օրինակ գրեմ։ Օրինակ 4/3/5 եւ 7/5/8. Ահա, նորից համեմատում ենք նրանց ամբողջ մասերը, քանի որ 4-ը փոքր է 7-ից, ուրեմն 4/3/5-ն էլ փոքր է 7/5/8-ից։ Կարող է պատահի նաեւ այսպես, որ խառը թվերի ամբողջ մասերը նույնը լինեն, բայց կոտորակային մասերը տարբեր։ Օրինակ 4/7/9 եւ 4/1/5. Քանի որ 7/9-ը մեծ է 1/5-ից, ուրեմն 4/7/9-ն էլ մեծ կլինի 4/1/5-ից։ Այստեղ ձեզ մի հիշեցում, թե ինչպես ենք համատում երկու կոտորակ, որոնք ոչ ընդհանուր հայտարարն են, ոչ էլ համալիրն են նույնը։ Օրինակ 7/9 եւ 2/5. Ահա, ունենք երկու կոտորակ, որոնց ոչ համարիչներ նույնը, ոչ էլ հայտարարներ։ Ինչպես ենք համատում։ Սիրելի երեխաներ, այստեղ կատարում ենք խաչաձև բազմապատկում։ Այսինքն, առաջին կոտորակի համարիչը 7-ը բազմապատկում եմ երկրորդ կոտորակի հայտարարով եւ համեմատում եմ առաջին կոտորակի հայտարար անգամ երկրորդ կոտորակի համարիչ, այսինքն 9/2-ի հետ։ Այստեղ գրեմ եւ 7/5 կլինի 35, իսկ աջ մասում կլինի 18։ 35-ը, քանի որ մեծ է 18-ից, ուրեմն առաջին կոտորակը մեծ է երկրորդ կոտորակից։ Այսինքն, երեխեք ջան, այն կոտորակն է ավելի մեծ, որի համարիչով ստացվող արտադրյալը ավելի մեծ է։ Քանի որ 7/5-ի մեջ մտնում է առաջին կոտորակի համարիչը, ուրեմն 7/9-ը մեծ է 2/5-ից։ Եվս մեկ օրինակ գրեմ, օրինակ պետք է համատենք 20.5/8 եւ 21/1/100-ը։ Արդեն դուք սովորեցիք, որ այս կոտորակներից ավելի մեծ է 21/1/100-ը։ Ինչի՞, որովհետեւ 21/1/100-ի ամբողջ մասը, այսինքն 21-ը մեծ է 20-ից, առաջին խառը թվի ամբողջ մասից։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, շնորհակալություն, ստեսություն։